Վերջին մեկ ամսում գրանցվել է 3 հղի կնոջ մահ։ Իմացել եք այդ դեպքերի մասին։ Մնացած չէ։ Ոչ։ Չեմ լսել, բայց դե մտածում եմ, որ հնարավոր է։ Չեմ իմացել, թե։ Ա, չէ։ Միայն մեկը։ Ըստ ձեզ, արդյոք Հայաստանում մարիական մահացության թիվը բարձր է։ Եթե այո, ապա ի՞նչն է պատճառը։ Դե բնակչության համար արդեն բնակչությունը քիչ է, պարզ է, որ շատ է։ Ճիշտն ասած, չեմ հետևում ի նման վիճակագրական տվյալների, տեղյակ չեմ։ Պատճառը բժշկության քիչ տեղյակ լինելն է։ Բարձր է, հիմնականում լինում է անուշադրության պատճառով, թե բժիշկների, թե մայրերի։ Ընդհանուր առմամբ չեմ կարծում, որ այդ թիվը, չեմ տիրապետում իհարկե, բայց չեմ կարծում, որ այդ թիվը ընդհանրապես բարձր է, հատկապես վերջին շրջանում։ Չգիտեմ, ճիշտ ասած, տեղյակ չեմ։ Չեմ կարծում բարձր է, բայց այս վերջին շրջանում ինչ որ ավելի է բարձրանում, բայց ընդհանրապես կարծում եմ, որ այդքան բարձր չի։ Ձեր կարծիքով արդյոք նման դեպքերում մաղավորները բացահայտվում են եւ նրանց արարքը իրավական ճիշտ գնահատական է ստանում։ Ոչ բոլոր դեպքերում, հազվագյուտ։ Մի անգամից ասեմ, իրավական ոչ մի ճիշտ գնահատական չեմ կարծում, որ մեր երկրում կարող է տեղի ունենալ։ Եվ նման դեպքերն էլ որպես կանոն չեն բացահայտում։ Ոչ բոլոր դեպքերում։ Իհարկե ոչ։ Չեմ հավատում, Բալաջան։ Կարծում եմ ոչ։ Հայաստանում կարծում եմ, որ ոչ։